32 production-ը ներկայացնում է։ Մենք աշադին լսի։ Մտնում եմ նիստի։ Մի ժամից ամենաշատը դուս եմ գալու։ Այ հեստե կանգնածանաս։ Հապա չեն ճստը չի դյուլատրում, կան համարները կհանեն։ Որը չեն հանի, որովհետև գիտեն ու մեքենանը։ Որ հանեն էլ, սրանից լավ համարներ ունեն։ Է, շեֆ։ Ախպերս դու իմ աունատրու թեման կփակվի։ Փառք Աստծո, ես քաղաքում ենք մեր հարգանքն ու պատիվն ունենք։ Գիտես սխի, որովհետև ես ճանկում մենք մաքուր ենք ապրել։ Սկանալ ճիշտ մեռնեմ քեզ։ Ես ծանոթ եմ եղել պրոստա Անժիկի հետ, որը իմ պասպորտը խլեց իմ ձեռքից։ Փողի համար այս սախ կյանքի պայքարելի, ոնց որ ասում են, այն Շտայնը մի հատ բան ունի, գայլը գայլ է։ Ինչ վիճակը, ես մաշտի կապուտն ուրա։ Դե Շեյվ ջան, եկան համարները ծանոթ էր չհանին, մաշտի կապուտն սառուժկես հանին տարան, ասիս թե չկանգնենք էլի։ Ախպերս, փողաշխատելը միշտ էլ բարդ էր, երեկել է սորել, եթե ուզում ես մի քանի կոպեկ փողաշխատես, պիտի վերևները մեկին ունենաս։ Սկանել ճիշտ ցավը տանեմ։ Excuse me, will you tell me please, how can I get to Մատնադարան? Մատաղն իմ ստեղավ չնամս, թե քում ծախ, հնցնում հղցնեն անգյունը, դեմըտ մի մեջ չեն կալնելու, տայա Մատնադարանը։ Thank you very much, thank you. Արդյունյա, ես հաշվում եմ իմոտ էլի նույն թիվն եմ ստանում, միատ տոկոսադրույքը կարող սխալ եք դրել։ Լավ, լավ, լավ։ Վաո։ Աստված ջան, ինձ ընդամենը մի 400-500 դոլար փող է պետք, ընդամենը հասնեմ Սիսյան, այդ ամեն ինչը նկարեմ ու հետ գամ։ Հեսա, սաղ թղթերը բերել եմ, խնդրում եմ, եթե հնարավոր է, չմերժեք։ Չհամոզեցիր, գնա դիմի բանկերին։ Ահա, Ստոպ, սոցիալական կատակերգություն մեկ գործողությամբ։